Տիկին Հակոբյան, Վաղը Վազգեն Գալստանյանը կամ Բագրատ Գալստանյանը, չգիտեմ ինչպես է ճիշտ հնչում, հերթական հանրահավաքն է իրականացնում, արդեն վերջնական փուլին են հասել, վստահեցնում են, բոլորին հրավիրել են Հանրապետության հրապարակ, ինչ սպասումներ ունեք։ Մենք իմունիտետ ունենք պարոն Գալստանյանի վերջնաժամկետների, գիտենք, որ դա բնավել վերջնաժամկետ չէ, ոչ մի լուրջ պրոցեսներ չենք ակնկալում, չենք սպասում պարոն Գալստանյանից, բայց ունենք մտավախություն մի հարցի շուրջ, դա ուժի կիրառումն է, ժողովրդին էլի բախման տանելու փորձերն են, ինչը արդեն այդ փորձառությունը պարոն Գալստանյանը ունի, տեսել ենք, ինչպես է հրահարում մտնել ազգային ժողով, ոստիկաններին, հա, պատը ճեղքել անցնել եւ այլն։ Թե ժաշուն այդ բարակապակցությունը, որ իրենք օգտագործում են, մի մասը ընկալում է հանրության, որ կարող է հունիսի 12 լինել, մի մասը մտածում է միգուցե փորձեն այլ տարբերակներով իշխանություն վերցնել, մյուս մասը լուրջ չի ընկալում, դուք ինչպես եք ընկալում։ Դե տեսեք, այդ մի մասը, որը ակնկալում է հունիսի 12-ս, դա հունիսի 12-ին իր կոչով հանրահավաքի եկած մարդիկ են, որ էլի մտածում են, որ նման մի բան կլինի։ Այն մարդիկ, որոնք մի մասը, որ մտածում է, որ էլի ոչինչ չի լինի, այդ են մարդիկ են, ովքեր այն ժամանակ էլ մտածում էին, որ ոչինչ չի լինի։ Մենք մեծ հաշվով ոչինչ չենք կազմակերպում, չենք մտածում, չենք պլանավորում նրանց հերթական վերջնաժամկետներում։ Մենք ունենք կառավարության ծրագիր, մենք ունենք ժողովրդին տված խոստումներ եւ այդ խոստումների հետեւից մեր օրակարգային հարցերով գնում ենք առաջ։ Այդ ընթացքում Բագրատ Գալստանյանը որիորդ վերջնաժամկետն է ներկայացնում, որ մի ընդդիմությունը լինի արտախորհրդարանական, թե խորհրդարանական, ինչ գործողություններ է կատարում եւ դրանում մեզ հիշատակում, դա մեզ մեծ հաշվով մեր պլաններում ոչինչ չի փոխվում, առավելագույնը կարող է օրինակ լինել որոշակի խցանումներ մեր գործի գալու, հա, ճանապարհին, որը մենք ըմենակ այդ մի բանն ենք պլանավոր, մի քիչ ուտենք դուրս գալիս, որ մեր պարտականություններից չուշանանք ուրիշ ոչ մի բան։ Այսինքն այս ամբողջ այսպես ասած աղմուկը, որ ստեղծում են ընդդիմությունը հավաքական, բոլորը առանձին-առանձին թե միասին, այս ամենը ընդհանրապես առաջին ընդդիմադիր ուժը դառնալն է հերթական ընտրությունների ժամանակ, այսինքն իշխանություն չէ, խնդրում ուշադրություն դարձնել, ես ասում հերթական առաջին ընդդիմադիր ուժը դառնալու համար է պայքարը, դրա համար էլ իրենք պայքար ունեն նաև իրար մեջ, հա, ինչպես տեսնում եք, այն ուժերը, որոնք իրար սատարում են, այժմ չեն սատարում, հայտարարում են, որ դուրս են գալիս այդ կառույցից, որովհետև հիմա արդեն ամեն մեկն ուզում է ինքը լինի այդ առաջին ընդդիմությունը, հա, ընտրությունների ժամանակ։ Դրա համար էլ խոսակցություններ են, իհարկե, վաղուց է սկսվել։ Դա ասեմ, որ շատ վաղուց է սկսվել նախընտրական քարոզարշավը։ Իհարկե, իրենք մտածում էին, որ կլինի մեր հրաժարական, այսինքն իրենք ցանկություն ունեն, որ մենք հրաժարական կտանք, իրենք ընտրություններ կազմակերպեն, բայց իրականում իրենք այդ իրականության զգացողությունը ամբողջությամբ չէ, որ կորցրել են, այդ ապացուցումը նաև հենց ինչպես ասացի, իրենց մրցապայքարը ընդդիմադիր ուժ առաջին դինելու համար, ոչ թե իշխանություն, այսինքն իրենք իրենց ուժերը շատ ռեալ են գնահատում։ Ինչ է կարծում, իշխանությունը որևէ անելիք ունի ընդդիմադիր դաշտը ավելի մաքրելու եւ իրական ընդդիմադիրներին օգնելու առաջ գալու համար, որովհետեւ ինչպես Ալեն Սիմոնյանը այսօր եւս մեկ անգամ նշեց, այս ընդդիմությունը շատ է ձեր դալիս իշխանությանը եւ կարելի է նրա դեմ ուղղակի չպայքարել։ Հիմա դուք վտանգավոր բան եք ասում, հարգելի Դավիթ, մենք մեր ընդդիմությանը ո՞նց կարող ենք աջակցել կամ ինչպես կարող ենք մաքրել։ Ոչինչ, ոչինչ չենք կարողանել։ Ուղղակի սուտ կեղծիկ տարածող ուժերի մասին մենք կարող ենք բարձրաձայնել, դրանով օգնելով մեր հասարակությանը, առավելագույնը դա կարող ենք անել։ Ինչ որ ուժերի օգնենք, մաքրենք, փորձենք, չէ, մեր ընդդիմադիրները այսօր ազատ են, շատ լայն դաշտ է բացված ընդդիմության համար այսօր, որովհետև ամենամեծ խորհրդարանական ընդդիմությունը այսօր ապացուցել է, որ ինքը լավագույն տեխնազուն չէ խորհրդարանական ընդդիմություն լինելու համար, եւ այդ հաշվով մեծ տեղ է բացված այլ ուժերի համար նաեւ, եթե իրանք կկարողանան իրենց մեսիջները տեղ հասցնել ժողովրդին, հետևաբար կստանան իրենց վստահության կողմ, հետևաբար կլինեն նաև խորհրդարանում ընտրություններից հետո, կամ չգիտեմ, եթե մինչև այդ ընտրությունները լինեն, չնայած ես չեմ կանխատեսում նման բան, բայց եթե ինչ-որ պրոցեսներում կզբաղեցեն որոշակի տեղ շարքերում։ Օրինակ հիմա Եվրոպամետ ուժեր կարող են իրենց նաև կոչել, իրենք ստորագրահավաք են իրականացնում, որի նպատակը, որ ժողովուրդը նշի, որ ցանկանում է,
է, որ Հայաստանը գնա Եվրամիություն եւ իշխանությունը հայտ ներկայացնի դրա համար։ Ինչպես եք վերաբերվում այդ ստորագրահավաքին եւ ըստ ձեզ այդ ուժերը կարող են փոխարինել ազգային ժողովում գտնվող այսօրվա անդիմությանը։ Ահա, տեսեք, իմ ասածն է դեր, որ այսօր դաշտ է բացվել եւ բոլոր ուժերը, խորհրդարանական թե արտախորհրդարանական, պայքարում են իրենց տեղ ունենալու թեկուզ ընդդիմության շարքերում, բայց կառավարման գործ արտախորհրդանական այս ուժը փորձում է այդ օրակարգով հասարակության վստահությունը ստանալ եւ գալ խորհրդարան, ինչը լավ է։ Ինչպես եմ դրան վերաբերում, երբ որ նախաձեռնությունը կմտնի օրենքի ուժով, կմտնի խորհրդարան եւ մենք հնարավորություն կունենանք դա քննարկելու, մենք մեր կարծիքը կարտահայտենք, բայց ես իմ սուբյեկտիվ կարծիքն ասեմ, որ կարծում եմ, որ այժմ ժամանակավրեպ է նման հանրակրվեի հարց բարձրացնելը։ Մենք բազմիցս ենք հայտարարել, որ մենք գնում ենք դեպի Եվրամիություն, ինչ որ մի փուլում այդ հանրակրվեի անհրաժեշտությունը կլինի, որովհետև վերպետական կառույցի է սանդամակցում եւ դա սահմանադրական պահանջ է, որպեսզի ժողովրդի հասարակության այոն ստանաս մինչեւ այդ գործընթացում ներգրավելը։ Բայց մինչեւ այդ մենք շատ մեծ աշխատանք ունենք տանելու, իսկ Եվրամիության, այսպես ասած, օրակարգը Հայաստանում բերել է եւ տանում է իշխող քաղաքական ուժը, քաղաքացիական պայմանագիրը եւ դրա ապացույցները բազմաթիվ են, եթե ցանկանաք առանձին այդ մասին կարող ենք երկար զրու ցել, թե ինչով ենք մենք առաջամարտիկը այս օրակարգը առաջ տանելու։ Եվ բացի ներքաղաքական կուսակցական պայքարից, ինչպես նշել է Գառնիկ Դանիելյանը, եկեղեցին էլ է խառնված քաղաքականության մեջ։ Շատերը վեհապարի վերջին խոսքերը ընկալել են որպես Նիկոլ Փաշինյանի դեմ խոսքեր, որ պետականության դեմ են, եկեղեցու դեմ են մարդիկ գործում եւ դա անընդունելի է։ Ինչպես եք դուք մեկնաբանում եւ առհասարակ որքանով է ճիշտ, երբ եկեղեցին սկսում է զբաղվել քաղաքականությամբ։ Դա ես չպետք է ասեմ, որ որքանով ճիշտ լինի կամ սխալ լինի։ Գիտենք, որ եկեղեցին չպետք է զբաղվի քաղաքականությամբ, չպետք է խառնվի քաղաքական պրոցեսներին, եւ երբ որ աշխարհիկ պետությունը եւ կա քաղաքականություն եւ քաղաքականությամբ զբաղվող միավորներ, կուսակցություններ եւ այլն։ Ինչպես նաեւ պետք է քաղաքականությունը չմտնի եկեղեցու տիրույթ, սրանք առանձին կառույցներ են։ Դրա համար Գառնիկ Դանիելյանը ճիշտ է ասել, չեմ հակադրվում նրան, այո, եկեղեցին զբաղվում է քաղաքականությամբ, ինչը շատ վատ է, ինչը շատ վատ է, եւ հիմա իհարկե ոնց որ հետ ողորմի է արել, ասում է, չէ, ես չեմ սատարել, մի իր թեմի առաջնորդի բերանով ասած, որ օժնում է եւ աջակցում է իր որդու զավակի, այսպես ասած, հոգեոր զավակի քաղաքականություն մուտքը, մյուս արդեն, հա, Շիրակի թեմի առաջնորդի բերանով ասած, որ եկեղեցին չի աջակցում պարոն Գալստանյանի շարժմանը։ Բայց պետք է գնահատենք, որ վերջապես վեհապարը զբաղվեց նրանով, ինչով պետք է զբաղվեր վերջին գոնե 4 տարիների ընթացքում, նա վերջապես այս տաճարի վերահոցման օրը կոչով հանդես եկավ, կոչանելով միջազգային հանրությանը եւ քույր եկեղեցիներին, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանության, պատմամշակութային ժառանգության պահպանման, գերիների վերադարձի, Ադրբեջանի ծավալապաշտական այդ նկարտումներին դեմ խոսելու հետ կապված, եւ սա այն է, ինչով պետք է զբաղվեր վեհապարը այս տարիների ընթացքում։ Տիկին Հակոբյան, եկեղեցին հրավիրել էր ինչպես Նիկոլ Փաշինյանին վերահոցման առողջությանը, այլ նաև Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, բայց նրանք չէին եկել, ինչպես կմեկնաբանեք։ Տեսեք, այստեղ վեհապարը էլի իր գործառույթը, ինչպես ասացի, շարունակեց կատարել վերջի վերջո, եւ համախմբման, միավորման, հա, տեսանկյունից լավ քայլ արեց, հրավիրելով բոլորին, հա, տաճարի վերահոցմանը, որը մեծ իրադարձություն է քրիստոնյա երկրի համար, մեզ համար։ Դրա համար մենք մեր հավատքն առաստված պայմանավորված չէ այնտեղ ներկա գտնվող անձանցով, ոչ վեհապարի անձով, ոչ այնտեղ մասնակցող ընդդիմության ներկայացուցիչներով, ոչ նախկին նախագահներով, բայց ինչպես տեսանք Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի համար հավատն առաստված պայմանավորված էր օրինակ Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ այդ միջոցառմանը։ Շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։